Օրավ ձեզ, ձեր հետ Կարնիկն է եւ մեզ մոտ Գուլդա Տոշկենից արդեն տեսել եմ այնտեղը փորձենք վերցնել այս գոտը եւ ահա եւ Տոշկեն X-ran հանանք ծառա վերցնենք արդեն Գոլդը վարձրեց 8-0-60 կտեսնվենք հաջորդ գոլդին բարև ձեզ և մենք շարունակում ենք մեր զելեպեն մեզ մոտ գոլդը զվոհը լտեղ ասա և մեզ միացել էին ենք էր զավենը զվո ոսրով գնանայի հելը մոստ ավրում եմ սյոնը Եվ ահա ես իմ պաշտոնը փոխում եմ, ինձ հետ իմ ընկերը էլի Զավենը, Պասիլը չեմ փոխելը։ Արա, արի Տոշկա, Տոշկա, վսյո, զախվատ եմ անում անենք։ Բան չի մնացես, ո, ծպոխեմ, ես է գալս եմ Տոշկա։ Չէ, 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 մինուս։ Արա, լավ, ինչ լագիլ է լագում, Պասիլը միատ անդրդ եմ, արա, չէ, լավ, մինուս եմ է։ Սպոխին չորս կյապ Կալիս եմ տոշկա զվո Հետևից է պանին այս հան ասա Սնարը եմ Զվո ենք ունել Զվո դու էլ ես նկարում Այնա փոխին Այսա Սյո, լավա Արա, ուշադրությունը չդարձրի Նավ, հելա, այսքն չէ հելա, սյո Այսքանով ստեսյուն, այսքան էր մեր վիդյոն Սպասում եմ կանալիս պատպիս կայել եք Վիդյոյի տակն էլ լայք